Քրիստոսին հետևել նշանակում է նրան դնել կյանքի ամենաբարձր տեղում։ Նույնիսկ եթե դա պահանջում է ամեն ինչից բաժանում, ընդհուպ մինչև մահ։ Հիսուս Քրիստոսին հետևել նշանակում է, որ Քրիստոսը ինձ համար ամենաթանկ, ամենակարևոր անձնավորությունն է, եւ ես պետք է պատրաստակամ լինեմ ամեն ինչի հանուն Տեր Հիսուս Քրիստոսին։ Եթե նույնիսկ դա պահանջում է իմ սեփական կյանքը։ Հաճախ մարդիկ պատկերացնում են, որ Քրիստոսին հետևել նշանակում է խաղաղություն, հեշտ կյանք, փողերի ավելացում տասնապատիկ անգամ, չգիտեմ, առանց հոգսերի, առանց հիվանդությունների կյանք եւ այլն եւ այլն։ Սակայն հետեւյալ հատվածում Տեր Հիսուս Քրիստոս բացահայտ կերպով քանդում է այդ մակերեսային պատկերացումը, ցույց տալով, որ ճշմարիտ աշակերտությունը ունի գին, ունի արժեք, եւ այդ արժեքը երբեմն շատ բարձր է լինում մեզ համար։ Նա ոչ թե մարդկանց հրավիրում է հարմարավետ կյանքի, այլ կանչում է նրանց լիովին հանձնվելու իրեն։ Նույնիսկ եթե դա բերում է ցավ, հակադրություն կամ կորուստներ։ Եվ հենց այս համատեքստում Տերը ներկայացնում է երեք հիմնարար իրականություն, որոնք անխուսափելի են մեր կյանքում եւ որոշում են իսկապես մենք պատրաստ ենք Հիսուսին հետևել։